44-օրյա պատերազմի անհայտ կորած ծնողների ակցիան է, այստեղ են հայրերը, հիմնականում դեռ ավելանում ենք, դեռ գալիս ենք, և մենք պատերազմի վետերաններս, հաղթածներս, այսինքն, մեզ իրավունք ենք վերապահում այսօր այստեղ բարձրաձայնել նախ լինելու մեր ծնողների կողքին, մեր անհայտ կորածների, զոհվածների ծնողների, և հետո մեզ իրավունք ենք վերապահում այսօր պահանջատեր լինել և օպոզիցիոն ուժերից, և կառավարող բոլոր ուժերից, պատասխան տալ 44-օրյա պատերազմի այդ դատավարության, այդ իրենց սարքած թատրոնի, կուլիսային խաղերի համար, թող դուրս գան ու տղավարի պատասխանեն, ինչ են արել, ոնց են արել, ով է մեղադրվում, ինչի մեջ է մեղադրվում, ինչի համար է մեղադրվում և ուր են փաստերը, այսինքն ինչ, ժողովրդի աչքին թոզ փչելով, կուլիսային խաղեր խաղալով, մանդատներ բաժանելով իրար մեջ, օպոզիցիա, չօպոզիցիա, ստեղ մերոնք, ձերոնք գնացին, եկան, ինչ պետք է թողնենք Նիկոլը ընդամենը հերթական քրեական դատավարության սահմաններում, վերջ, մարսի իր արածը, բացահայտ ասեց 7000 երեխայի մենք մտադրված կանխապես իմանալով տարել ենք զոհողության, դա ինչ է նշանակում, նշանակում է, որ դա ընդամենը Թուրքիի հետ համագործակցություն էր, Մարաղայի կոտորածի օրը գնալ թուրքերի հետ սեղան նստել խաղաղության հաշտության պայմանագրի, հիմա Անկարայի ամսի 15-ից 19-ն է, չէ՞ կարծեմ, այդ համաժողովին, որ պետք է գնա ներկայանա, պետք է գնա ինչ ասի, հերթական գործարքը կանքի, հերթական ստորագրությունը, մենք էլ երեխաներ չունենք զոհ տալու, մեր սերմացուներն են մնացել արդեն, մեր երեխաներին արդեն դուք լափել եք, ինչքան կարողացել եք լափել, թուրքական 5-րդ էշալոն Քեմալի պայմանագիր, ես մի քիչ տենց իմ բառապաշարով հայտնի եմ ու ավելի բարդ լեզվով կասեի, սակայն այսօր չեմ ասի, զերծ կմնամ կուլտուրայի սահմաններում, մենակ մի բան կասեմ, մեզ ազատամարտիկներից բանտարկելով, հոգևոր խավը բանտարկելով, մեր երեխաներին զոհ տալով, դուք ձեր աթոռը ձեր տակը չեք պահելու, նաև օպոզիցիոն ուժերին, չի ստացվելու, չեք կարողանալու, չեք մարսելու սա, օպոզիցիա կլինես, չօպոզիցիա կլինես, տղերք մասկեքը արդեն հանելու ժամանակն է, ձեր մասկաների տակից ձեր ականջները երևում է կուլիսային խաղացողներ, այնպես որ եկեք առանց մասկաների, եկեք պատասխան տալու, մենք ձեզանից ձեռ չենք քաշելու, մենք ես երկրի համար արուն տված տղերքն ենք, ու դուք պետք է մեզ պատասխան տաս, որովհետև այն եռաբլուրի տղերքը արդեն խոսել չեն կարողանում, մենք ենք նրանց ձայնը, մեզ պետք է տաք այդ պատասխանը։